Հայաստանի Հանրապետության վեցարկո պարոն վարչապետ, պարոն ոստիկանության պետ, հարգարժան պետական այրեր և գործընկերներ։ Այսօր նշում ենք հայ ոստիկանության համակարգի 101-րդ տարեդարձը, որը ոչ միայն ամփոփում է պետական այս կառույցի անցած փառավոր 100-ամյա ճանապարհի ձեռբերումները, այլ նաև սկիզբ է դնում մի նոր 101-ի։ Մեր պետության առաջին տասնամյակներից սկսած հայ ոստիկանը միշտ գործել է վտանգավոր և դժվարին պայմաններում, թե խաղաղության, թե պատերազմական տարիներին։ Հայրենական մեծ պատերազմի առաջին օրերին կամավոր ճակատ են մեկներ 300-ից ավել ոստիկան, իսկ ընդհանրապես պատերազմին մասնակցել են ներքին գործերի մարմինների մի քանի հազար աշխատակիցներ, այդ թվում և կանայքը։ Հայրենական մեծ պատերազմից վերադարձած ոստիկանները ունեին բազմաթիվ մարտական պարգևներ, իսկ 4-ը արժանացել են Խորհրդային Միության հերոսի բարձր կոչմանը։ Դրանց հիշատակը հավերժացված է, իսկ հուշատախտակը գտնվում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալրի տարածքում։ 23-րդ դարը ընդհանրապես ծանր է եղել ժողովրդի համար, իսկ տարավերջը չափազանց ծանր։ Պայմանավորված է եղել սարսափելի երկրաշարժով և Արցախի համար ծավալված հերոսամարտերով։ Առաջին մարտիկների շարքերում դարձյալ ոստիկաններն են եղել, նրանք էլ հենց տվել են առաջին զոհերը։ Մենք ունենք Արցախյան պատերազմի 1938 մասնակից ազատամարտերում զոհված 107 ոստիկան և մոտ 1000 հաշմանդամ։ Կարծում եմ, որ ոստիկանության վետերանը հենց դրանով էլ տարբերվում է այլ վետերաններից, որ իր ամբողջ ծառայության ընթացքում չէր կարող խուսափել կյանքին սպառնող վտանգից և միշտ գործել է դրան պատրաստ լինելով։ Ուզում եմ հիշեցնել, որ միայն 3-րդ հանրապետության ժամանակահատվածում խաղաղ պայմաններում ծառայողական պարտականությունները կատարելիս զոհվել է 134 ոստիկան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պատմության նոր հարյուրամյակի սկզբում մենք ունենք գրեթե 8000 վետերան, որոնցից շատերը հպարտությամբ և մեծ պատրաստականությամբ են իրենց փորձն ու հմտությունը փոխանցում նոր ոստիկանության։ Նրանք այսօր էլ ցանկանում են մնալ գործող ոստիկանների շարքերում, հանդես են գալի դասախոսություններով, զրույցներով, կազմակերպում են հանդիպումներ, անչափազների շրջանում իրականացնում են ռազմահայրենասիրական բազմաթիվ միջոցառումներ։ Ավարտելով խոսքս, հավաստում եմ, որ մենք վետերաններս միշտ լինելու ենք ոստիկանության շարքերում։ Հանրապետության ոստիկանության վետերանների խորհուրդ հասարակական կազմակերպության անունից շնորհավորում եմ ոստիկանության կազմավորման 101-րդ տարեդարձի կապակցությամբ ու մաղթում եմ նոր հաջողություններ և ձեռքբերումներ։ Շնորհակալ